Վիճակագրական կոմիտեի տվյալներով 2023 թվականի հուլիսին 2022 թվականի հուլիսի համար Հայաստանում արձանագրվել է սննդամթերքի ոչ ալկոհոլային խմիչքի 3.9%, իսկ 2023 թվականի հունիսի համեմատ 2.8% գնանկում։ Տարեկան կտրվածքով նվազել են հացաբուլկեղենի, ձավարեղենի, շաքարավազի, բանջարեղենի, մրգի և ծովամթերքի գները, իսկ կաթնամթերքի, պանրի և ձվի ապրանքախմբում 2023 թվականի հուլիսին 2022 թվականի հուլիսի համեմատ 3.8% գնաճը արձանագրվել Իսկ 2023 թվականի հունիսի համեմատ 0.4% գնանկում։ Որոշակի գնաճ արձանագրվել ծխախոտի ալկոհոլային խմիչքների շուկայում, ռեստորանային և հյուրանոցային ոլորտում, ոչ պարենային ապրանքների դեպքում ու հագուստի շուկայում։ Օրբելի վերլուծական կենտրոնի տնտեսագետ Մերի Բաջյանի խոսքով, Հայաստանում նկատվում է հատկապես ներմուծված պարենային ապրանքների գների նվազում։ Որոշակի թուլացել են նաև համաշխարհային տնտեսությունից Հայաստանի տնտեսության վրա փոխանցվող գնաճային ազդեցությունները, այսինքն միջազգային շուկայում ևս նկատելի է որոշակի գների անկում, մասնավորապես ՖԱՕ-ի պարենի գների ինդեքսը ևս նվազման տենդենց է ցուցաբերել։ Եթե դիտարկում ենք հուլիսի ցուցանիշը, ապա պարենի գների ինդեքսը նախորդ ամսվա համեմատ ավելացել է 1.3%-ով, մինչդեռ տարեկան կտրվածքով շուրջ 12%-ով նվազել է։ Հայաստանում գնաճի ընդհանուր առմամբ գնաճի դանդաղման տեմպին որոշակի նպաստել է նաև կենտրոնական բանկի կողմից վարվող զսպող դրամավարկային քաղաքականությունը, հատկապես նախորդ տարում կտրուկ վերաֆինանսավորման տոկոսադրույքի բարձրացումը, իսկ արդեն ներկայում կենտրոնական բանկը, նկատելով երկրում որոշակի գնաճային ֆոնի դանդաղում, մեղմել է արդեն իր քաղաքականությունը և ընթացիկ տարում արդեն երկրորդ անգամն անընդմեջ նվազեցրել է տոկոսադրույքը, ներկայում սահմանելով 10.25%։ Բնակչության մատուցվող ծառայությունները ինչ ոլորտների մասին է խոսքը ու ինչու է շարունակում գնաճ արձանագրվել ու ինչ ակնկալենք։ Հյուրանոցային ու ռեստորանային ոլորտում է հիմնականում, եթե առանձնացնենք ծառայությունների ոլորտից, այստեղ էլ պայմանավորված է նշեցի համախառն պահանջարկի ավելացմամբ, այսինքն դեռևս այդ ռուս-ուկրաինական հակամարտության հետևանքները պահպանվում են Հայաստանի տնտեսությունում, զգալի է մասնավորապես հյուրանոցային ոլորտում այդ պահանջարկը, ինչն էլ հենց հանգեցնում է գների որոշակի աճի, սակայն կենտրոնական բանկի գնահատականներով 2023 թվականին կարձանագրվի 0.4% գնաճ, ինչը իր նպատակային ցուցանիշից ցածր է, սակայն կենտրոնական բանկը ակնկալում է, որ միջնաժամկետում կկայունանա գնաճը և արդեն կգտնվի նպատակային ցուցանիշի շուրջ։ Արդյոք Հայաստանը զրուցել է նաև երևանցիների հետ, հասկանալու համար արդյոք սպառողները նկատել են գների փոփոխություն։ Սննդամթերքի շրջանում գնանկում նկատել եք։ Այո, մենակ ձեթը։ Հացաբուլկեղենը։ Չէ, հացաբուլկեղենը չէ։ Իսկ ծավարեղեն, բանջարեղեն։ Ոչ։ Ըստ տվյալների որոշակի գնանկում է եղել, դրա համար եմ հարցում։ Նայած ինչում։ Բայց ձեր զամբյուղի ավելի թանկ է առաջվա համեմատ, թե ժանացում կա, բավականացնում։ Նկատվում է, որ իջեցում է եղել։ Հա, օրինակ տեխնիկական, շատ տեխնիկա կա, որ մաչելի է դարձել, քան ավելի, կահույքն է էժանացել, դոյսց այդ ներկրվող ապրանքները, որ կրվում, բնականաբար մաչելի են դարձել ավելի։ Գնանկում նկատել եք։ Ոչ։ Ընդամթերքի գնանկում նկատել եք։ Այո։ Ինչի շրջանում մասնավորապես։ Ձեթերի, ձուն, ձեթը կան։ Հացաբուլկեղենի, ձավարեղենի։ Հա, ձավարեղենն է։ Հնդկաձավարը, բրինձը, իջելա։ Ինչի գնանկում նկատել եք։ Այո։ Ճիշտն ասած, այդպես էական չի եղել, երևի որ չեմ նկատել ամեն դեպքում։ Ամեն դեպքում վարթացել է ավելի կյանքը։ Ռեկտորը նվազել է։ Մեկ-մեկ կա, որ նվազել է, մեկ-մեկ էլ կա, որ նույնն է նամանացել։ Երևակայի, հա։ Մասնավորապես ինչու՞ն։ Դե նայած մթեր չեմ կարա դենց ասեմ, չգիտեմ։ Գիտեմ, որ հարմար գներ կա,
որ ժողովրդին ինչ-որտեղ հասանելի է, էլի։ Հա, բայց ընդհանուր շատ բարձր է գները, բայց ինչ-որ չափով կա գների անկում։ Մասնավորապես ի՞նչն է նվազել գինը։ Դե ձեթի գինն է նվազել, ոնց որ շաքարավազինը մի քիչ, պանիրինը, կարաքինն էլ կա մի փոքր, գրեչկայինը, այդքանը։ Իսկ կարելի ասել նույնը, նորմալը, այսօրվա դրվա վիճակին նորմալը։ Որ արժեքները նվազել են, կան ապրանքներ, որ նվազել են։ Հացաբուլկեղենը, ձավարեղենը։ Ձավարեղենը չգիտեմ, բայց հացաբուլկեղենն է բավականին նվազելը։ Սննդամը թերքի գնանկում նկատել եք ապրանքների գնիչեցում։ Չէ, երևի։ Որնք հացաբուլկեղենի, ձավարեղենի։ Ճիշտ ասած չեմ էլ նայում, որ պետք է վերցնում եմ, չեմ նայում գներին։ Կեղամատյան, Նարեկ Չելիկյան, Արարատ News-ի լրատվական։